Կմեկնաբանեք, ինչու որոշեցիք հրաժարվել հանձնաժողովի նախագահի պաշտոնից ու խոսակցություններ կան, որ ցանկանում եք դեսպան նշանակվել։ Կմեկնաբանեք այս խոսակցությունները։ Ես այս խոսակցությունների ներեկ երևի 5 անգամ մեկնաբանել եմ եւ ասել եմ, որ այն մտքերին, որն արտահայտել եմ ազգային ժողովի անվանումից, ավելացնելու ոչինչ չունեմ։ Կգնում եմ այս գործընթացը, պետք է դիտարկել թիմային ռեսուրսների արդյունավետ կառավարման համատեքստը եւ ոչ այս պայդրությամբ որևէ տեղ դեսպան աշխատելու քննարկում չկա։ Իսկ խմբում տարաձայնություններ դեր թիմակիցների հետ։ Ոչ, բացարձակապես։ Ես ասացի, որ ամբողջությամբ աջակցում եմ մեր թիմի արտաքին քաղաքականություն։